Top 3 զզվելի երևույթ, որոնք պատահում են բոլորիս հետ, ու սա փչացնում է մեր կյանքը, բայց մենք էլի չենք բարձրաձայնում այս ամեն ինչը, էնպես որ գնաց։ Երրորդ տեղում հետևյալ երևույթն է, երբ դու մի օր չես գնում դասի, դպրոց, համալսարան, вообще կապ չունի։ Այդ օրը ամենալավ բաներն են տեղի ունենում։ Բրեդ Պիթն էր եկել համալսարան, բոլորիս տաս են դրել, հյուրասիրություն են արել, հոդոգներ, պիցցաներ և բուրգերներ։ Այդ մի օրը, ուրիշ ոչ մի օր նմանատիպ բան չի լինում։ Խի։ Why? Երկրորդ տեղում հետևյալ երևույթն է։ Հոգնած, ինչ որ վատ օրվանից հետո, տանջված, սոված, ծարավ գնում ես տուն, հույսով, որ հեսա հաց կուտես, կհանգստանաս, մտնում ես ու տենում ես ինչ որ հյուրեր են եկել, ում դու չես ճանաչում, ոչ էլ ուզում ես ճանաչես, բայց իրանք եկել են։ Ռոզա, եկել են։ Ռոզա, անկապ հարցեր են տալիս, լիքը ազդող, սենց որ ուզում ես ասես, Առաջին տեղում ամենազզվելի երևույթն է։ Երբ դու ինչ որ մեկին բարևում ես, մտածելով, որ ինքը քեզ էր բարևում, ինքը քեզ չէր բարևում։ Հետևիդ մարդուն, կողիդ մարդուն, հետևիդ պատին էր բարևում, բայց քեզ չէր բարևում։ Գրեք, թե ինչ երևույթների հետ եք բախվել, որոնք ձեր վրա ազդում են ու զզվելի են, ու հաջորդ վիդեոն ես միգուցե կանեմ ձեզանից ինչ որ մեկի կոմենթով։ Բաժանորդագրվում եք իմ Instagram-ին, լայք եք դնում այս վիդեոն, որտեվ ես լավն եմ։ Bye bye։